Երևանի արաբ գիրվարչական շրջանը եւ Ֆրանսիայի Պլեսի Ռոբինսոն քաղաքը տասնամյակից ավելի գործընկերության պատմություն ունեն։ Կողտրիկ Պլեսի Ռոբինսոնը Երևանի արաբ գիրվարչական շրջանից էլ փոքրատիվ բնակչություն ունի։ Ունի եւ փոքրատիվ, բայց ակտիվ հայկական համայնք։ 2005 թվականին այստեղ քաղաքապետարանի հարակից Բուրակում Անդրանիկ Օզանյանի արձանն է տեղադրվել։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ Երևանի արաբ գիրվարչական շրջանի պատվիրակությունը ղեկավար Հրայր Անտոնյանի գլխավորությամբ մեկնել էր Ֆրանսիայում գործընկեր քաղաք հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Պատվիրակության անդամները Պլեսի Ռոբինսոնի քաղաքապետ Ֆիլիպ Պեմեզեկի ուղեկցությամբ Պլեսի Ռոբինսոնի քաղաքապետարանի հարակից Բուրակում ծաղիկներ են խոնարել Անդրանիկ Օզանյանի հուշարձանին, ինչպես նաև երկու քաղաքների միջև բարեկամության խորհրդանիշ խաչքարին, հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակին։ Հիշատակի միջոցառմանը ներկա են եղել նաև Անդրանիկ Օզանյանի ընտանիքի անդամներ, քաղաքի հայկական համայնքի այլ ներկայացուցիչներ։ Հրայր Անտոնյանը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի անունից ողջունել է ներկաներին եւ հայտնել խորին երախտագիտությունը ապրիլի 24-ին հայ ժողովրդի կողքին լինելու համար։ Արաբգիրի պատվիրակությունը եւ Պլեսի Ռոբինսոնի քաղաքապետը մասնակցել են հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ կազմակերպված ցուցահանդեսի բացմանը։ Ցուցահանդեսը կազմակերպվել է Երևանի քաղաքապետի աջակցությամբ։ Ներկայացվել են ցեղասպանության վավերագրական լուսանկարներ, կոտորածների ու տեղահանության ճանապարհների, փաստագրական քարտեզներ, այդ տարիների եվրոպական հանրահայտ պարբերականների անդրադարձը ողբերգական իրադարձություններին։ Արաբ գիրվարչական շրջանի պատվիրակության կազմում Պլեսի Ռոբինսոն էր մեկնել նաև վարչական շրջանի պատանի ֆուտբոլիստների թիմը, որը մասնակցել է տեղի, ինչպես նաև Անգլիայի ժամանած թիմերի հետ ընկերական խաղերին։